փողոցային առևտրի ձևը դեմ պայքարելու նոր միջոց են մտածել, ուզում են արգրավեն են ապրանքը, որը վաճառում եք։ Ինչ կասեք այս թեմայից։ Բայց ինչի համար են ուզում արգրավեն, ինչ ինքի վրա։ Ես իմ ապրելակերպը ես եմ, ես թոշակառու մարդ եմ, տան վարձ եմ տալի, վարձով եմ բնակում, սանով եմ գոյատևում, որքան եկալ են ինքը ինձ ապահովում այն ապրելակերպը, իմ ապրուստը ապահովում է քաղաքապետարանը, դե մենակ օրենքան էլ գիտեն ու վերջ, քանի հատ բոմժ կա փողոցներում, բոմժերի թիվն եք ուզում ավելացնեք, ավելացրեք, թողալը միած ստեղծեն աշխատատեղեր, գնում եմ ուզում եմ պահակություն անեմ, ասում է տարիքդ մեծ է, բա ինչով ապրեմ, ինձի հացի փող կտա քաղաքապետարանը, եթե կտա ես համաձայնը մեր սորվանը չեմ կանգնի։ Իսկ եթե ուրիշ տաղավարներ առաջարկեն, թող առաջարկեն, բայց առաջարկելուն էլ վճարովի չէ, որ եղել ես 100 դրամ փող չեմ աշխատեն, ինչով վճարեմ, նորից նույն եղա, նորից ես ընկա պարտի տակ, իրանք մի բան ասեմ, կուշտը չգիտի սովածի խադրը, ող առաջ հերթին մտացեն ես ժողովրդին ապահովելու նոր օրենք անեն, գնելը նայել եք, օրեցօր թանգանում է սնունդը, այդ ինչով ապրեմ, 55,000 դրամ թոշակ եմ ստան, 35,000 տան վարձ եմ տալ, բա 20,000-ով մարդ կարա ապրեմ, թող իրանք ապահովեն ամեն ինչով, մենք էլ ճաշխատենք ստեն։ Ոչ մեկից համար էլ հաճելի չի, որ փողոցում առևտուր ենք անում, բայց ստիպված ենք բալս, ես ես տարիքից, որտեղ գնամ աշխատեմ, թող ինձ աշխատանքով, 63 տարեկան եմ, թոշակ չեմ ստանում, նպաս չեմ ստանում, ոչ մի բան, ես ինչով ապրեմ, ինչով ապրեմ, երեխաներս էլ ապահովված չեն, որ ասեմ, թե իրանք օգնեն, էլի գոնեմ ես կարողանում եմ, կախում չունենամ իմ երեխեքից, կախում չունենամ իմ հարազատներից, կամ ինչքան կարելի է ունենալ, եթե ես ձեռքով ոտք ունեմ ու կարողանում եմ աշխատել, ճիշտ է, առաջարկեք, որ գնամ շուկայում, բայց շուկայում էլ առևտուր չկա, երկար տարի աշխատել եմ շուկայում, հետո ընդեղ ծանր է, չեմ կարողանում, ըստեղ մի երկու բան վերցնում եմ, ասենք ձեռքիս հետ կանաչի ժամանակ կանաչի, լիմոնի ժամանակ լիմոն, այդպես աշխատում եմ ես իմ գոյությունը պաշտպանում, թող մեր ղեկավարությունը ուրախ լինի, որ գոնե մեր տարիքի ես չեմ ասում երիտասարդությունը, որը կարող է գնա աշխատի, բայց մեր տարիքին համապատասխան մարդիկ կարողանում են պետությունից ոչ մի բան չպահանջեն, գոնե իրենք իրենց գլուխը պահեն, այդքան բան աղջիկ ջան։ Տարբեր տարիներին տարբեր միջոցներ են մտածում պայքարի դեմ փողոցային առևտրի, բայց արդյունք չի տալիս։ Դե բնականա պետք չտա, որովհետև սովի չենք, արդեն սովի ենք մատնված, արդեն մատնված ենք, ամեն ինչը թանկացել է, ինչ ամենագետում են գալիս են ես երկու կտոր ապրանքի գլխին են կանգնում, աղջիկ ջան, ինչ անենք, ասեն, թող իրանք առաջարկեն, ինձի աշխատանք տան, ես այսօրվա դրությամբ, դպրոցն ավարտել եմ գերազանց, ինստիտուտն ավարտել եմ ու այսօր իմ համար ընդհանրապես հաճելի չի, որ ես փողոցում նստեմ կանաչի վաճառեմ կամ ինչ-որ մի հատ միրգ վաճառեմ, ես ինձանից ամաչում եմ, որ ես այդ օրին եմ հասել, բայց ստիպված եմ։ Ոցային առևտրով զբաղողների դեմ պայքարելու են, նրանց այդ ապրանքը բռնագրավելով, ո՞նց եք վերաբերվում դրան։ Շատ վատ, ապրանքը չի կարա բռնագրավի, որովհետև մարդիկ դրանով են ապրում, եթե բռնագրավի, բայց մարդի իրա երեխեն ինչով պահի, դա ունի մի երկ, որ կարա պահի, թող տրամադրի այն հատկությունները, որ մարդիկ միջոցներ ունենան, կարենան իրանց երեխեն ապահովեն, դուք չգան։ Եթե բռնագանձում է, ինքը պետք է տրամադրի այն միջոց, որ կարենանք մենք ապրենք, եթե չունի ինքը չի կարում այդ կայլը ձեռնարկի, նա չի էլ կարա բռնագանձի իմ ապրանք։ Երկար տարիներ են պայքարում փողոցային առևտրի դեմ։ Այո, շատ երկար տարիներ է, բայց չեն էլ կարեցել արգելեն, որովհետև չեն կարեցել ապահովեն մարդկանց
դրությունը, որ կարենան իրանց երեխան պահեն, դրա համար էլ չեն կարեցել արգել են։ Մեկը ինքս ես քաղաքապետարան աշխատել եմ 27 տարի, ժեկում ու ապրել եմ դրանով, իմ տուգանքները շատ տուգանել են, քաղաքապետարան միշտ միջոցներ ա ձեռնարկել, չերյալ համարի, որովհետև ես չունեմ այդ պայմանը, դոմիկում եմ ապրում, որտեղից ես կարնամ դա մուծեմ։